պապիկից ինչ-որ բան ուզել ես։ Հա։ Ինչ ես ուզել։ Երջանկություն։ Տոնական լույսեր, զարդարանք, ջերմ տրամադրություն ու մեծ ակնկալիքներ գալիք տարվանից։ Արթիկի Ազատության հրապարակում Արթիկ համայնքի ղեկավար Անան Ոսկանյանի, Արթիկի համայնքապետարանի աշխատակազմի, ավագանու անդամների, վարչական ղեկավարների, համայնքի բնակիչների մասնակցությամբ վառվել են Արթիկ համայնքի գլխավոր տոնածառի լույսերը։ 2026 թվականն այստեղ դիմավորում են նոր տոնածառով։ Այս տարի Արթիկ քաղաքի Ազատության հրապարակը զարդարել է 15 մետր բարձրությամբ բոլորովին նոր ամանորյա եղևնին։ Այս տարի, ի տարբերություն մնացած տարիների, առաջի անգամ է Արթիկ համայնքը տոնում նոր տարին, նոր տոնածառով, 15 մետր բարձրությամբ նոր, ամբողջովին նոր տոնածառը մեզ տրամադրել են իմ լավ ընկեր Կնյազ Խաչատրյանը, որի համար շնորհակալ եմ իմ ընկերոջից։ Արթիկի համայնքապետարանը ջանք չի խնայել համայնքը նոր տարվա գույներով զարդարելու համար։ Ամանորյա երանգներով զարդարելով Արթիկ քաղաքի կենտրոնական փողոցները, Էստակադան և Ազատության հրապարակը։ Իսկ Արթիկ համայնքի բոլոր 23 գյուղերին համայնքապետարանը տրամադրել է բոլորովին նոր 6 մետր բարձրությամբ տոնածառեր, զարդարանքով և լույսերով։ Այս ամենն իհարկե ժպիտ ու ակտիվություն էր հաղորդել քաղաքին։ Շատ ուրախ ենք, որովհետև Արթիկում այսպիսի բաներ կազմակերպելը հետաքրքիր է, նախ երիտասարդության համար, հետո ինձ թվում է մեծերի էլ, որ այնտեղ հին ժամանակներում չի եղել։ Շատ սիրուն էր զարդարանքները։ Ամեն տարի կատարելագործիկ է։ Թող ապրի, ընողն է, ուրախացողն է հետը։ Տրամադրությունը շատ բարձր է։ Հիանալի կազմակերպած, շատ լավ տրամադրություն։ Ամանորին նման կերպ պատրաստվել է նաև առիթը մեկ օրում համայնքի բնակիչներով հավաքվելու ու ընդգծելու այն փոփոխությունները, որոնք գրանցել է Արթիկը անցնող տարում։ Յուրաքանչյուր տարի բարձր տրամադրությամբ, շատ-շատ ծրագրերով, համաչափ զարգացումով բերել հասցրել ենք 25 թվականի ավարտը։ Շատ ծրագրեր կյանքի է կոչվել արդեն 25 թվականին ու լիքը սպասվելիք ծրագրեր ունենք, որ 26 թվականում են իրականանալու ու լիահույս եմ, որ բոլոր ծրագրերը կյանքի կոչվելու են ըստ ժամանակացուցի։ Տոնակատարությունն ուղեկցվել է երկու պարով, անակնկալներով երեխաներին ուրախացրել են Ձմեռ պապը, Ձյունանուշը և մուլտհերոսները։ Շնորհավոր նոր տարի։ Աստղիկ Խաչատրյան, Խան Հովհաննիսյան, այսօր։